Նինոցմին դա քաղաքի այգիներում տեղադրվեցին տեսախցիկներ։ Տեսախցիկների պահանջը եղավ այն բանից հետո, երբ այլ քաղաքացիներ սկսեցին փչացնել նորակառույց այգիների գույքը։ Ինչ են մտածում այս ամենի մասին տեղի բնակիչները։ 100% ճիշտ է, փորձառածը ճիշտ է, արդյունքը լավ գլի։ Որ լավնա, չէ ջարդեն, չէ փչացնել, բաբշե լավ է քաղաքի համար, բոլոր ժողովրդի համար, մեր ճավախետի։ Անկարգ բաներ կենեն գտին եկար, բայց հիմի ամեն ինչ նորմալ գալի, ժողովրդին համար լավ է։ Արդյոք ճիշտ է տեսախցիկների տեղադրումը պարկերում եւ անհրաժեշտությունը կար դրա։ Այո, քանի որ մեր երիտասարդությունը շատ է, մեծացեք դի ինչ քենի որ էլի ջարդի են, փեշի են, որ լավ մեծացեն, այդ ինչ որ պարկը սարքելին, ինչ որ լավ լավ բաներ երել են իրենց համար է, ոչ թե ջարդելու համար։ Գնացեք, ես բաղեցեք, նստեք, հանգստացեք, մեծերն է հետը, ինչի ինչ գործունիք ջարդելուն հետ։ Չեն մեծացել, այդ իրենց համար է։ Նշանակություն ունի դա։ Շատ մեծ նշանակություն ունի։ Գոնե այդ օրեն վախենալու կարող է, չեն են, ձեր չտան գոնե։ Դե չէ լավ բան է դիք։ Լուբոյ տենը տեսախացեք լավ է։ Լուբոյ մոմենտին խանութներում է, թե այդ պարգերում է, լավ է։